Տեղատոմսի բաժանորդագրության նոր կանոն, տեղատոմսերի նոր կանոնը ուժի մեջ կմտնի ապրիլի 11-ից, նպատակ ունենալով դեղագործական ոլորտում թափանցիկություն ապահովել եւ դեղերի հասանելիություն։ Այս մասին ասված է Վրաստանի առողջապահության նախարարության կողմից տարածած հաղորդագրության մեջ։ Գերատեսչության տվյալներով բարեփոխման արդյունքում ապրիլի 11-ից բժիշկը պարտավոր կլինի դեղը նշանակել միայն գեների կանոնով։ Դեղագետը պատվիրատուին կառաջարկի առողջապահության նախարարության մշակված գեներիկ դեղերի դրական ցուցակից 3 ամենաէժան դեղերը։ Քաղաքացին ինքը կորոշի, թե որ արտադրողի եւ ինչ գնով գնել դեղը։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ նորույթը վերաբերում է երկրորդ խմբի դեղագործական արտադրանքին։ Առողջապահության նախարար Զուրա Պազարաշվիլին խորհրդարանի առողջապահության հանձնաժողովի նախագահ Դիմիտրի Խունդաձեի հանձնաժողովի ներկայացուցիչներին եւ հատուկ ստեղծված աշխատանքային խմբի անդամներին ներկայացրել է դեղագործական ոլորտում թափանցիկության ապահովման համար ստեղծած գործողությունների ծրագիրը։ Գերատեսչության տվյալներով ապրիլի 11-ից փոփոխություններ կկատարվեն նաեւ հոգեմետ դեղերի նշանակման կանոններում։ Համար երկու ձև՝ դեղատոմսը այլևս չի թողարկվի տպագիր, թղթի վրա եւ կընտրվի միայն էլեկտրոնային ձևով։